Նարեկացի արվեստի միությունն ավանդաբար իր հարկի տակ հյուրընկալում է Արագածոտնի թեմի հովանու ներքո գործող սոցիալ-կրթական կենտրոններին, որոնք ցուցահանդեսով, տիկնիկային ներկայացումով ամփոփում են անցնող տարին։ 2015 թվականից թեմակալ առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պռոշյանի օրհնությամբ Աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցուն կից գործող կենտրոնը ունեցել է ավելի քան 300 շահառու ընտանիք։ Սաղմոսավանի կենտրոնը համեմատաբար նոր է, 2019-ին է հիմնադրվել և գործել է կամավորական սկզբունքներով։ Շահառուների թիվը հասնում է 150-ի։ Կենտրոնի գործունեության սկզբին մի քիչ դժվար էր, որովհետև ոչ ոք չգիտեր կենտրոնի մասին։ Ուրեմն մենք կատարում էինք տուն այցեր, մեր սոցիալական աշխատողները մեր տնօրենի գլխավորությամբ մեծ աշխատանք էին տանում, որպեսզի նախ մարդիկ իմանան կենտրոնի մասին և իմանան, թե ինչ է տալիս կենտրոնը։ Բայց տարիներ անցան, հիմա փառք Աստծո, շատերը գիտեն մեր կենտրոնի մասին և շատերն էլ ուղղորդում են դեպի մեր կենտրոն։ Կենտրոններում գործում են նկարչության, անգլերենի, երգի, պարի, կավագործության, թատերական խմբակներ, երեխաները նաև թափոններից պիտանի իրեր պատրաստելու ձևեր են սովորում, իսկ մաքրամեի խմբակում կանայք են ներգրավված։ Մեր նպատակն է, որպեսզի երեխաները հասկանան ինչ է արվեստը, սիրեն մեր հայ ազգային մշակույթը, ոչ միայն իրենք ներգրավեն այդ գործընթացում, այլ շարունակողները լինեն։ Եվ տարեցտարի մենք տեսնում ենք մեր երեխաների գործերը, այ դուք կարող եք ցուցահանդեսին ներկայեք և կարող եք տեսնել, ինչ նկարներ են անում արդեն մեր երեխաները։ Միայն այս տարվա ընթացքում մենք մասնակցել ենք կենտրոնով երկու ուրեմն ցուցահանդեսներին, որը կազմակերպված էր մեր մշակույթի նախարարության կողմից, և երկուսին մենք վերցրել ենք մրցանակներ։ Սոցիալ-կրթական կենտրոն գնում եմ 8-9 տարեկանից, և բնականաբար այդ փոքր տարիքից արդեն պարզ կլիներ, որ եթե հաճախել եմ, ուրեմն փոփոխություններ եղել են։ Հենց այնտեղ սկսեցի դիմանկարներ անել ու ընդհանրապես ավելի դժվար ֆիգուրների հետ աշխատել, ու սոցիալ-կրթական կենտրոնը ինձ շատ օգնեց նկարելու համար։ Դանիել Վարուժանին իր հիմնական նկարը, որ հենց խոսում են Դանիել Վարուժանի մասին, բոլորի աչքին գալիս է իր գրականության դասագրքի նկարը, ու հենց այդ նկարը որոշեցի նկարել, բայց իմ մոտ ինքը ավելի խիստ է ստացվել։ Սոցկենտրոն հաճախում եմ 2.5 ամիս արդեն։ Նախ այնտեղ սովորեցի կավագործություն, հետո որ տեսա նկարչությունը այնտեղ նկարելը, նկարչությունը ավելի հավես է անցնում, այնտեղ որոշեցի նաև նկարչությունը համադրել և նկարչություն և կավագործություն։ Այնտեղ շատ բարի են, այնքան լավ մթնոլորտ կա, բոլորը այնքան իրար հետ այնքան բարի են, որ ավարտես էլ ուզում ես անդադ գնաս իրենց հետ շփվես, խոսես, տեսնես ինչպես են։ Շատ լավ բարի մթնոլորտ է։ Կենտրոնների շահառուների մեծ մասը հիմնականում խոցելի խմբերից է, իսկ 2020 թվականից հետո նաև մեծ թվով արցախցի երեխաներ ու կանայք են հաճախում այստեղ։ Կենտրոնները լուծում են նաև ընտանիքների խնդիրները, առողջապահականից մինչև կրթական։ Այստեղ նաև մասնագիտություն են ձեռք բերում։ Կանանցից շատերն արդեն աշխատանքային պայմանագրեր ունեն տարբեր գործատուների հետ։ Մենք աշխատում ենք նաև Արցախից բռնի տեղահանված ընտանիքների հետ և կենտրոնում ունենք ընտանիքներ, ովքեր ի շնորհիվ նրան, որ կարողացել են մասնագիտություններ ստանալ, վարսահարդարման կամ կարոձևի, արդեն բացել են իրենց բիզնեսը և բավականին ոտքի են կանգնել, օգնում են իրենց ընտանիքին և բարելավել են իրենց տնտեսական վիճակը։ Կենտրոնում մեծ ուշադրություն են դարձնում հոգևոր դաստիարակությանը։ Աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցուն կից սոցիալ-կրթական կենտրոնի պատասխանատու Տեր Փառենն ամեն շաբաթ հանդիպումներ է անցկացնում երեխաների հետ։ Միասին Աստվածաշունչ են ընթերցում, հոգևոր երգեր սովորում։ Այս կենտրոններ հաճախող երեխաները շնորհալի Նարեկացի են ընթերցում։ Բացի այն, որ իրենք պարբերաբար, կարելի ասել, ամենօրյա շփում ունեն հոգևորականի հետ, հատուկ դասել են անում, որ կիրակնօրյա դպրոցի տրամաբանությամբ է գործում։ Ուրեմն մեր երեխաների համար շատ կարևոր է հոգևոր կրթությունը, հոգևոր ազգային կրթությունը, որ իրենք այդտեղ էլ գտնում են իրենց։ Եկեղեցու գրեթե բոլոր թեմերի հովանու ներքո գործում են նման սոցիալ-կրթական կենտրոններ, որոնք զգալիորեն լուծում են խոցելի ընտանիքների խնդիրները։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։